Բարև ձեզ։ TV1 ստուդիայում այսօր հյուրընկալել ենք Ազատ TV մեդիանախաձեռնության հիմնադիր Նարեկ Այվազյանին։ Բարև ձեզ, պարոն Այվազյան, շնորհակալ եմ մեր հրավեր ընդունելու համար։ Բարև ձեզ, շնորհակալություն հրավիրելու համար։ Ես էլ եմ ուրախ ձեր տաղավարում գտնվելու կապակցությամբ։ Պարոն Այվազյան, դուք եւս կամավորագրվել եք հայրենիքի պաշտպանության սուրբ գործին եւ օրեր առաջ եք ընդամենը վերադարձել մարտական հերթապահությունից։ Նախ կխնդրեի ներկայացնել, ինչ տեսակ առաջնագծում, ինչ տեսակ ներսից, որի մասին այս պահին կարող եք խոսել, որը հասանելի չի լայն հասարակությանը։ Կամավորագրվել եմ, կամավոր որպես մեկնել եմ ծառայության եւ վերջերս մոբիլիզացրեցին, ապա մոբիլիզացրեցին Պահեստազորին բավականին մեծ ծավալի թերություններ են տեսել ու վստահ եմ շատ-շատերն են դա նկատել։ Վստահ եմ նաև, որ բանակն է, դա այսօրվա բանակը, դա գիտակցում է ու հույս ունեմ, որ նաև մեր կարծիքները հաշվի առնելով, ոչ միայն Պահեստազորին, ընդհանուր ժողովրդի կարծիքները հաշվի առնելով, կփորձեն բարեփոխումներ իրականացնել ոլորտում։ Բանակը եղել է սրբություն եւ ոչ ոք, գրեթե ոչ ոք չի խոսել բանակի խնդիրների մասին։ Այսօր կարծում եմ դրա ճիշտ ժամանակն է խոսել, որպեսզի գնան այն ճանապարհով, որը կհզորացնի մեր պաշտպանությունը եւ անվտանգությունը։ Մենք այսօր կանգնած ենք անվտանգության խնդիրների առաջ ու վտանգների առաջ, որոնք օրհասական են լուծելու համար։ Կարծում եմ, ոչ միայն մենք ենք դա տեսել, դա նաև բանակի ղեկավարությունն է տեսել։ Իհարկե դժվար է մատնացույց անել, թե ում է վերաբերվում այդ իմ խոսքերը, բայց վստահ եմ, որ կան նման մարդիկ, ովքեր որ պատրաստակամություն ունեն վերափոխելու բանակը։ Խոսենք երկրում ստեղծված հետպատերազմական ներքաղաքական իրավիճակի մասին։ Ինչպես ականատեսնենք, ընդդիմությունը շարունակում է բողոքի ակցիաները հանրապետության հրապարակում, պահանջելով վարչապետի հրաժարականը, իսկ իշխող կառավարությունը ընդառաջ չի գնում այդ պահանջին եւ նույնիսկ երկխոսություն չի կայանում այդ իմաստով։ Ինչպես կբնութագրեք ստեղծված իրավիճակը։ Իմ համար մի քիչ դժվար է իրանց անվանել ընդդիմություն, ովքեր որ այսօր փողոցում բողոքի ակցիաներ են իրականացնում։ Նկատի չունեմ այն մարդկանց, ովքեր որ մասնակից են դառնում, այլ դա կազմակերպողներին նկատի ունեմ, որովհետև իրանք, իրանց մեծ մասը գտնվել են նախկին ռեժիմներում ու սպասարկել են նախկին բոլոր ռեժիմների ծրագրերը, կառավարության մաս են դարձել տարբեր ժամանակահատվածներում ու ցավալիորեն չեն արել այն, ինչ որ հիմա պահանջում են իշխանություններից, գործող իշխանություններից նկատի ունեմ։ Սակայն դրա հետ զուգահեռ նաև ուզում եմ նշել, որ նույն ընդդիմություն կոչվածը, այսօրվա այդ ակտիվ գործողություններ իրականացնողը, ընդամենը մեկ բան է պահանջում, վարչապետի հրաժարականն է պահանջում։ Օրինակ իմ համար անհասկանալի է, եթե իրենք գան, դառնան իշխանություն, իրենք ինչ են անելու։ Իմ համար բացարձակ հասկանալի չէ, կարծում եմ իրենք չեն էլ նշել։ Կարող է բաժակաճառեր նշածել են, գալու ենք լավ լինելու ենթադրենք, բայց ոչ մի այսօրվա օրհասական խնդիրների հետ կապված լուծումներ չեն տալիս։ Չեմ ականատես, չեմ եղել կամ չգիտեմ, տեղեկատվություն չեմ ստացել իրենցից, որ գալու են ինչ-որ բան փոխեն ժողովրդի համար։ Ծրագրի մասին դեռևս չեն խոսել, իհարկե հնչել է, որ կա ծրագիր, որի մասին հետո կխոսեն։ Այս պահին իրենց առաջնահերթ խնդիրն են համարում վարչապետի հրաժարականը, այսինքն իշխանությունը պարտվել է, պետք է հեռանա, սա է իրենց միակ օրակարգը։ Ով պետք է իշխանությանը պարտադրի, որ գնան, եթե մի քանի հազար մարդ են, բնականաբար իշխանությունը չի գնալու, եթե ժողովրդի մասին են խոսում, որ ժողովուրդը պետք է հեռացնի իշխանությանը, որը ժողովրդավարական ճանապարհն է, հետևաբար պետք է ժողովրդի լեզվով խոսեն, ոչ թե ժողովրդի դեմ խոսեն, իսկ այնինչ որ խոսում են իրենք հրապարակներից, այն վիրավորանքները, բռնության կոչերը, որ իրենք են հնչեցնում, դա ամենաանթույլատրելին է մեր երկրի համար, որովհետև ցանկացած բռնության կոչ կարող է վերածվել իրականության
եւ ամբողջ ժողովուրդը, նաեւ պետականությունը մեր դրանից վնասվի։ Մենք նման դեպքերի ականատես ենք եղել մեր պատմության ընթացքում ու ոչ վաղ անցյալում, թե ինչի է վերածվել, երբ որ մեր պետական այրերի նկատմամբ սպանություններ են գործել։ Փառք Աստծո, տևական ժամանակեր նման իրադարձություններ տեղի չէին ունենում ու շատ վատ կլինի, երբ որ եթե շատ վատ կլինի, եթե այդ բռնության կոչերը հանգեցնեն նրան, որ մարդիկ անցնեն, ասենց ասած, գործի, որովհետև դա էլ կծնի հակադիր բևեր եւ կվերածվի ի վերջո քաղաքացիական պատերազմ, իսկ դա պետության համար, այն էլ մեր նման պետության համար, որը գտնվում է պատերազմական իրավիճակում, նաեւ ռազմական դրության պայմաններում, կարա կործանի ընդհանրապես մեր պետությունը։ Ամեն դեպքում, այսինքն մարդիկ, ովքեր որ չգիտեմ, ինչ-որ ծաղրով վերաբերվում են, կներեք արտահայտությանս համար, բայց Նիկոլ Փաշինյանին հրավիրում են ենթադրենք իրանց մոտ, հետո գրհիկ, ոչ պատվաբեր խոսքերով են դիմում, կապ չունի իրականում են դիմում, էլի կարող եմ լինել ես, կարող եք լինել դուք, ում կարող են իրենք թույլ տալ իրենց բարձր ամբյոնից, ինչ-որ քանակությամբ մարդկանց մոտ հրապարակային հայհոյանք են չեսնելի ենթադրենք։ Այդ մարդիկ, չգիտեմ, այսինքն իմ համար ես պատկերացնեմ, որ իրենք չեն ցանկանում, որ ժողովուրդը գա, իրենց օգնի, որպեսզի այս վարչախումբը փոխվի։ Իրենք ամեն ինչ անում են, որ ժողովուրդը չմիանա իրանց ու իրանք չհաջողեն։ Ես ենթադրություններ կարող եմ անել, թե ինչ են այդ քայլերին գնում, բայց երևի թե չանեմ հիմա։ Ամեն դեպքում ակնհայտ է, որ հանրության լայն աջակցություն չեն գտնում եւ գտնելու։ Ձեր կարծիքով ինչով է դա պայմանավորված, որովհետև մյուս կողմից էլ ակնհայտ է, որ ընդհանուր վստահության ճգնաժամ կա ստեղծված իրավիճակից։ Խնդիր կա ընդհանուր, որովհետև ժողովուրդը հիասթափության մեջ է։ Մենք պատերազմը, ես չեմ համարում պատերազմը ոչ պարտվել ենք, ոչ հաղթել ենք, ես համարում եմ մենք պատերազմը խաբվել ենք։ Այն ինչ տեղի ա ունեցել, իմ համար խաբկանք ա, ու այդ խաբկանքի հետևում կանգնած են Ռուսաստանը եւ Թուրքիան իրենց պայմանավորվածություններով, եւ այդ խաբկանքը մեզ, հայ ժողովրդին, իրենք ցուցադրել են։ Մենք մարտի դաշտում ունենք բազմաթիվ դեպքեր, որ երբ որ դիրքերը չեն լքել եւ հերոսաբար կռիվ են տվել, նույն ավտոմատիկ կռիվ են տվել, դիրքերը չեն հանձնվել։ Այնտեղ, որտեղ որ հերոսաբար կամ հնարավորություն չեն ունեցել, որտեղ տենց դեպքերը եղել են, կամ փախել են, կամ խուճապ են մտցրել, կամ էլ այդ խապկանքի համար, դավադրությունների համար կազմակերպել են ագիտացիա, որը ապահովել է կեղծ նահանջ կամ իրական նահանջ, այդ հատվածները մենք տանուլ ենք տվել։ Մենք ասելով ում նկատի ունենք, ով է խապվել, իշխանությունը, ժողովուրդը, թե իշխանությունը եւ ժողովուրդը։ Ժողովուրդը ասվելուց կարծում եմ նաեւ իշխանությունն էլ մեջը ներառվում, նաեւ բանակն էլ մեջը ներառվում, որովհետեւ մենք բոլորս ենք պատերազմի մեջ եղել։ Այսօր գլխավոր անջրպետը հենց դրանում է կայանում, հասարակությունը պիտի հասկանա, ինքը խապվել է իր իշխանության հետ, թե շատ բարդ է ասել դա, քանի որ տեղեկատվությունը սահմանափակ է բոլորիս համար, բոլորիս նկատի ունեմ այն դերակատարների համար եւ քաղաքական նաեւ զինվորական պատասխանատուների համար, ովքեր որ պատասխանատվություն են կրում եւ կրել պատերազմի հետ կապված, նաեւ ամբողջ պետության համար, միգուցե իրանք շատ ավելի տեղեկացված են, բայց մեր տեղեկատվությունը մենք չենք ստացել։ Մենք դրա մասին իմպուլսներ ենք ստացել առաջին իսկ օրերից, սակայն դրա հետևանքները մենք չենք տեսել։ Ենթադրենք, հնչեցվել է, որ դավաճաններ կան, մենք բոլորը սպասում ենք, երբ է տրվելու դավաճանների անունները եւ երբ են նրանք հայտնվելու բանտախցում, որովհետեւ մենք ուզում ենք տեսնել նաեւ մեղավորներին իրական։ Բայց քանի որ կազմակերպված է, էլի մի քիչ հետ գնամ, քանի որ կազմակերպված է մեծ տերությունների կողմից այս ամենը, այս խապկանքը մեր համար, հնարավոր է նաև
հնարավորություն չեն տալիս խոսելու դրանց մասին։ Այսինքն ինչ որ ձևով արգելափակվել է դրանց մասին խոսակցությունները, նաև քնչական գործողությունները, նաև այն գործողությունները, որոնք կարան մեզ ոչ ուղակի ձևով հաղորդակից դարձնել տեղեկատվության հետ։ Օրինակ ես սպասում եմ ամեն դեպքում, որ մենք կունենանք այդ ճշմարիտ տեղեկատվությունը։ Ինչ որ փուլում, ինչ որ ժամանակ հետո մենք այդ կունենանք։ Լավ, մինչև արտաքին անվտանգային հարցերին անդրադառնալը, եկեք ամփոփենք ներքաղաքական իրավիճակի հնարավոր հանգուցալուծումների ձեր տեսլականը։ Ամեն դեպքում ունենք կայացած փաստ, տեղի է ունեցել պարտություն, իշխանությունը պարտված է, ընդդիմություն, ինչպես դուք նշեցիք, նախկին են արդեն։ Ի վերջո ով է գալու եւ ժողովուրդը ումից կարող է ակնկալել փրկություն, այսպես ասած, իշխանության համատեքստում։ Քանի որ վակում է առաջացել քաղաքական դաշտում, իսկ մեր քաղաքական դաշտը բազմագույն է, սև եւ սպիտակ չէ, չնայած այսօրվա դերակատարները ակտիվ դերակատարները սևերն եւ սպիտակներն են, ովքեր իրենց հենց իրենք են իրենց տենց կոչում ու ցանկանում են, որ ժողովուրդը բևեռացվի, այդ ամեն ինչի մեջ իրենք հայտնվել են նաև այդ վակումի ստորոտներում։ Այդ վակումը լցնելու համար կարծում եմ ժողովրդի ինքնակազմակերպելու է։ Կան ուժեր, կան անհատներ, ովքեր տարիներ շարունակ մասնակից են եղել քաղաքացիական կյանքին, հասարակական կյանքին, քաղաքական կյանքին, տնտեսական կյանքին, ու այսօր էլ ինչ որ իրենցից հասանելիքն է անում են, նույնիսկ այսպես ասած պարտված վիճակում մենք բոլորս մեր փորձում ենք հնարավորինս մեր ներդրումն ունենալ, որպեսզի մեր պետականությունը անկում չապրի առաջին հերթին եւ հնարավորություններ գտնել ու կգտնեն, կարծում եմ, այդ մարդիկ կգտնեն, որպեսզի կամ նոր ուժ ձևավորեն կամ նոր խմբեր ձևավորեն, ովքեր որ կհանդիսանան առաջամարտիկը եւ դուրս կբերեն այս իրավիճակից մեր պետությունը։ Իսկ այդ խմբերի ձևավորման համար եւս անհրաժեշտ է ժամանակ եւ քաղաքական միջավայր։ Այն որ այս պահին չէ այդ քաղաքական միջավայրը եւ ներկա իրավիճակը թույլ չի տալիս ուղղակի քաղաքական ամուր ուժերի ձևավորման եւ կայացման համար, դա եւս փաստ է։ Ամեն դեպքում երբ եք կանխատեսում։ Մեր պատմությունը, որ նայենք, մենք օրինակը հենց շատ հետաքրքիր օրինակը Սարդարապատի օրինակը, երբ որ չի եղել, նայev խոսքերը երկի մեջ է, չէ, երբ որ չի եղել ելք ու ճար, խենթերը գտել են հնար, ու կարծում եմ հենց այս անելք ու անճար վիճակում կգտնվեն մարդիկ, ովքեր որ կցույց տան ուղին, կասեն այն, ինչ որ ուզում է լսել ժողովուրդը, եւ կտանեն առաջ իրենց ծրագրերը, նաեւ իրենց նպատակները կիրականացնեն։ Դուք դա տեսնում եք արտահերթ խորհրդարանական ընտրությունների անհրաժեշտությամբ։ Քանի որ ես համարում եմ, որ պարտված քաղաքական ուժը պետք է իր դիրքերը զիջի եւ դրա լեգիտիմ ճանապարհը համարում եմ ընտրությունները, բնականաբար ու ինչքան հնարավոր է շուտ այդ ընտրությունները տեղի ունենան, այնքան մեր պետության համար ճիշտ կլինի, ավելի արագ կռեաբիլիտացվի ու կներեք բարիս համար այս բարդակ վիճակը կվերանա, կարծում եմ, որ ցանկանում եմ, որ արտահերթ ընտրություններով հանգուցալուծվի։ Արդյոք նա, որ չէ, չկա հրաժեշտություն, որ հասարակությունը արտահերթ խորհրդարանական ընտրությունների ժամանակ նաև մասնակցի հանրաքվեի այն հարցադրմամբ, թե որոնք են իր համար օրակարգային առաջին 5 կարևորության բարեփոխումները, որոնք պետք է իրականացնի այն իշխանությունը, որը կգա ընտրությունների արդյունքում։ Սա պայմանավորված այն վատ փորձով, այսպես ասած, որ մենք հասկացանք, որ 2.5-3 տարի շարունակ դատական բարեփոխումների ռեֆորմը օրինակ չիրականացավ։ Այս հանրաքվեի միջոցով հասարակությունը ապահովագրվի հաջորդ եկող իշխանության կամքին կամ դրա բացակայությանը գերի չդառնալուն։ Տեսեք, կարող ենք հանրաքվեով պարտադրել, որ գնան արդարադատական համակարգի բարեփոխումների, բայց ինչ համակարգ բերեն։ Այսինքն օրակարգային հարցեր
կան, որոնց մասին բոլորս տեղյակ ենք, այդ հարցերը պետք է ուղղակի լուծել ինչ-որ ճանապարհով ու եղանակով։ Ամեն մի ուժ, ամեն մի անհատ միգուցե իր տեսլական ու պատկերացումներն ունի, ու չեմ կարծում, որ առաջնահերթությունները, ասենց ասած, պետքա դրվի հանրաքվեի, որովհետև դա բոլորիս հայտնի են, այդ առաջնահերթությունները, ու բնականաբար հինգը չեն, շատ ավելի շատ են, բոլոր ոլորտներին են դա վերաբերվում։ Այսօր հանդիպեցի տեղեկատվության, որ արդարադատության նախարարությունը փոփոխություններ է անում, նոր փոփոխություններ կոռուպցիայի հետ կապված, ասենց ասած, նոր դատարան է ձևավորում։ Ես օրինակ չգիտեմ դրա արդյունավետությունը ինչքանով կլինի, նույն արդարադատության նախարարությունը ու նախարարը, որ նոր նշանակվեց, ինքը եկել էր վեթինգ անելու համար, այսպես ասեմ, ասենց եթե կարճ կոպիտ ասեմ, բայց հետո հայտարարեցին վարչապետի հետ միասին, որ մեզ վեթինգ անել պետք չի, որտեղ մենք ունենք արդեն վեթինգի համակարգ, տարիներ շարունակ դա գործել է։ Բայց փաստորեն վեթինգի համակարգը ունենք, բայց մեր դատական համակարգը դատավորների շատ դատավորների գլխավորության, որոնք կոռումպացված են եղել, որոնք քաղաքական որոշումներ են դակել, փաստորեն մնացել են համակարգում։ Հետևաբար այդ վեթինգի համակարգը պետք է վերափոխվեր առնվազն, եթե իհարկե դա գոյություն ուներ, էլի։ Ասածս այն է, որ շատ ճառեր կարելի ասել, բայց զանգ ոչ ոք չի գնում կախի։ Իմ կարծիքով այս մեր գործող իշխանության հենց թերացումներից մեկը դա է եղել, որ ամեն խնդիրների մասին խոսել է, սակայն այդ խնդիրներին լուծում ըստ երևույթի չի տվել։ Ու կարծում եմ, որ դա եղել է հետևանք նրա, որ կոմպետենտ մասնագետներ չի ունեցել, պատասխանատուներ, ովքեր որ կարող էին իրենց վրա վերցնել և համակարգերը վերափոխել։ Կարծում եմ, այդտեղից սաղ խնդիրները նաև առաջացել են։ Եվ արդեն անդրադառնալով արտաքին անվտանգային հարցերին, ձեր կարծիքով ինչ անվտանգության հայեցակարգ ունենք այսօր, ավելի ճիշտ ինչպես եք դուք պատկերացնում մեր արտաքին անվտանգության ռազմավարությունը։ Մասնագետների մի մասը գուժում է մոտալուտ պատերազմի մասին արդեն, մյուսները պնդում են, որ ստեղծված իրավիճակը մեզ տանելու է դեպի խաղաղ համակեցություն։ Դուք ինչպես եք պատկերացնում ապագան։ Զարմանալիորեն երկար տարիներ շարունակ մեր անվտանգության հայեցակարգի փոփոխություն տեղի չի ունեցել, բայց իրականության մեջ տեղի ունեցել։ Ենթադրենք, մենք ներառվել ենք կամ բռնակցվել ենք ԵԱՏՄ-ի մեջ, Եվրասիական տնտեսական միության մեջ, որը չի ներառվել մեր անվտանգության դոկտրինում։ Այսօր այլ իրավիճակ է, ունենք Արցախի կորցված տարածքներ, որը ես ինքս անվանում եմ օկուպացված են Ադրբեջանի կողմից, դա իմ կարծիքն է, ու պատկերացնում եմ, որ նոր հայեցակարգ պետք է շատ շուտ մշակել և ունենալ, և հայեցակարգը մշակողները կարծում եմ, որ պետք է հաշվի առնեն հենց ժողովրդի կարծիքը, առաջին իսկ հերթին։ Խաղաղություն թե ռևանշ կամ խաղաղություն թե պատերազմ կլինի, դա կրկին մեզանից կախված չէ, բնականաբար ցանկացած մարդ ցանկանում է խաղաղության մեջ ապրել, բայց այդ խաղաղության հասնելու ճանապարհներից կարծում եմ ամենաարդյունավետը դա պատրաստ լինելն է պատերազմին։ Իմ կարծիքով ինչքան հնարավոր է շուտ մենք կազմակերպենք ռևանշի մեր հնարավորությունները, բառը կարող է ճիշտ չեմ ընտրում, բայց այսինքն մենք հնարավորություն ունենանք, ինչքան շուտ մենք կարողանանք ձեռք բերել սպառազինություն, մոբիլիզացնել մեր հանրությանը, պետական կներեկելի բառի համար բարդակը վերացնենք, այնքան մեր անվտանգությունը ավելի պինդ կլինի։ Ինչի, որովհետև թշնամին, ով որ գնալու է պատերազմական ճանապարհով, ինչ որ չգիտեմ, իր դոկտրիններից ելնելով,
կհասկանա, որ դիմացը կա ուժ, որը կարող է դիմադրել ու նաև կարող է մեծ հակահարված հասցնել։ Դրա համար կարծում եմ, որ մենք պետք է հնարավորինս շուտ մեր ռեսուրսները մոբիլիզացնենք ու մեր անվտանգության հետ կապված խնդիրները լուծենք, որպեսզի չեզոքացնենք վտանգները, ռիսկերը, որպեսզի մարդը իր տանը չզգա անպաշտպան իրեն։ Մենք անընդհատ խոսում ենք, որ ստեղծված իրավիճակում մեղավոր է այս կամ այն քաղաքական ուժը, իշխանությունը, նախկինները, որոնք որ մշակել են այդ անվտանգության դոկտրինը, ներկաները, որոնք որ չկարողացան ամրապնդել կամ փոխել այդ դիրքերը, բայց եթե հարցին նայենք ներսից, որպես հասարակություն, մենք ինչ սխալներ ենք գործել, ինչ դասեր պետք է քաղենք եւ որն է սովորական շարքային քաղաքացու իմ մեղքը այս ստեղծված իրավիճակում։ Ես ինչ պետք է փոխեմ իմ մեջ, որ հաջորդ պահին ստեղծված իրավիճակին տեր լինեմ։ Շատ փոփոխություններ պետք է անենք մենք մեր մեջ։ Սկսած այն օրենքներից, որոնք գրվել են մեր համար, դրանց հետևելուց սկսած, վերջացրած մեր հայրենիքը ավելի շատ սիրելուց, բոլոր կարգերին պետք է հետևենք։ Այն կանոնները, որ մենք ինքներս մշակել ենք մեր կեցությունը ապահովելու համար, մեր սահմանադրության բոլոր կետերը պետք է մենք հետևենք։ Մենք պետք է ձգտենք լինել ժողովրդավար, մենք պետք է ձգտենք լինել իրավական, սոցիալական, ինքնիշխան եւ անկախ։ Եկեք հասկանանք, ինչն ենք մենք հետևել, ինչն ենք մենք պահել։ Մենք միշտ հավատացել ենք, որ մեզ գալու են փրկեն։ Մեր խնդիրներից ամենակարևորը, կարևորագույն հիմնախնդիրներից մեկը դա եմ համարում, որ մենք ինքնիշխանության զգացողությունը եւ մեր երկրին տեր լինելու զգացողությունը մենք բարձրացրել ենք շատ բարձր մակարդակի, սակայն այս արհավիրքից հետո կամ այս մղզավանջից հետո մեր մոտ մեծ անկում ապրվեց։ Բայց հենց այդտեղ է երևում խապկանքը, այդ խապկանքի գիծը տեղ է երևում, որ պատերազմը մեր համար ավելի շատ խապկանք է եղել։ Մենք հավատացել ենք ուժերի, որոնք մեզ չեն փրկել։ Բայց արդյոք մենք պետք է հավատայինք այդ ուժերին եւ մեր ներուժին չհավատայինք։ Արդյոք մեր արտաքին քաղաքականության մեջ մենք պետք է լինեինք միաբևեր ուղղվածությամբ, հույսներս դնեինք մի կենտրոնի վրա, այլ ոչ թե բալանսավորեինք կամ դիվերսիֆիկացնեինք մեր արտաքին հարաբերությունները, որպեսզի մի հոգու մի կողմի հնարավորություն չտայինք նաև իր շահերից ելնելով, միգուցե իր համար շատ արդարամիտ, իր շահերից ելնելով չկատարի իր պարտավորությունները մեր պետության հանդեպ, մեր ժողովրդի հանդեպ։ Ոնց որ տարիներ շարունակ մեր ժողովուրդն է իրենց հանդեպ կամ մեր պետությունն է իրենց հանդեպ կատարել պարտավորություններ, նույնիսկ չգրված պարտավորություններ որոշ, նման պատասխան նաև ստանայինք այս պարագայում, իսկ չստանալու պարագայում նաև ունենայինք հնարավորություն այլ կենտրոնից ուժեր ներքաշելու, չգիտեմ, օրինակ Ղարաբաղի անկախությունը ճանաչելու հետ կապված Ֆրանսիայի առաջարկները ընդունելու, նաև զարգացնելու ԱՄՆ-ի առաջարկները ընդունելու եւ զարգացնելու, Հնդկաստանի առաջարկները ընդունելու, զարգացնելու, ինչի՞ չէ։ Միգուցե այդտեղ ավելի շատ ուշադրություն դարձնի մեր ժողովուրդը, մեր հասարակությունը եւ ինք իր ուժերի վրա ավելի շատ հենվի։ Շատ շնորհակալ եմ ժամանակ տրամադրելու եւ հանգամանալից հարցազրույցի համար։ Ձեզ էլ շնորհակալություն հրավերի համար։ TV1 ստուդիայում հյուրընկալել էինք Ազատ TV մեդիանախաձեռնության հիմնադիր Նարեկ Այվազյանին։